Երկին այսօր հարցազրույցային ձևաչափում էլ շարունակում է անդրադառնալ Երևանի ավականու ընտրությունների քարոզարշավին։ Մայրաքաղաքում խնդիրները քիչ չեն, այսօր էլ հասկանանք, թե դրանց ինչ լուծումներ է տեսնում առաջարկում իմ քայլը Դաշինքը։ Խնդիրների լուծման առաջարկվող տարբերակները մանրամասնենք Երևանի ավականու տեխնացու Գայան Աբրահամյանի հետ զրույցում։ Բարի երեկո։ Ողջույն։ Նախ սկսենք մայրաքաղաքի կառավարող ուղակի ներկայիս գործնեությամբ։ Դուք տեղյակ եք, թե քաղաքապետարանում այժմ ինչ է կատարվում։ Չէ, առանձնապես բնականաբար տեղյակ չեմ, բայց այնինչ զուտ քաղաքի որոշ ոլորտներում առկա խնդիրներից կարող ենք դատել, այնքան էլ պարզապես, աղբահանության մասով կարող եմ ասել, պարզապես անգործության են մատնվել, բայց մյուս կողմից շատ ակտիվ գործունեություն են ծավալում տարբեր տարածքներ տրամադրելով շինարարության համար։ Զոր օրինակ, թե վաճառելով, ինչի՞ մասին։ Վաճառելով տարածքները, ես չգիտեմ, օրինակ, փաստ արձանագրենք, որ հուլիսի 26-ին տրվել է թույլտվություն Թումանյան 26A հասցեում, այսինքն այդ արանքում շենքերի շատ փոքր մի հատվածում շինարարություն իրականացնելու։ Ես ասեմ, ուրեմն Աբովյան, Թումանյան, Խաչմերուկում Մինեկոբանկի դեմ դիմացի հատված, այսինքն Կինո Մոսկվայի ամառային դահլիճի հատվածն են գնում, որտեղ մենք մեր հոդված 3 ակումբը ընդեղ է գտնվում։ Տարիներ շարունակ մնակիչները պայքարել են այդ հատվածում որևէ շենք չկառուցելու համար, մինչդեռ այս վերջին պահին, հա, հուլիսի 26-ով, ես տեսել եմ թույլտվության փաստաթղթերը, տրվել է հուլիսի 26-ին, այսինքն վերջին պահին։ Ես հասկանում եմ, որ այսպիսի այդպես քաղաքականություն է, վերջին պահին հնարավորինս գումար աշխատել, և քաղաքում որքան տարածքներ կան այդպես վերջին այդպես ռեզերվային մնացած թույլտվությունների, և իմ ջալոց շենքը լինելու է 16 հարկանի, որը քաղաքի կենտրոնում ընդհանրապես մանավանդ այդ հատվածում, որտեղ 5 հարկանի շենքեր են միայն, 16 հարկանի շենք։ Տեղավորել է այդ շենքը այդտեղ։ Փաստորեն տեղավորել են, այո, փաստորեն տեղավորել են, և այսինքն ըստ էության փորձում են հնարավորինս այս վերջին պահին գումար աշխատելու հնարավորությունները օգտագործել։ Գոնե ես այսպես եմ հասկանում։ Տիկին Աբրահամյան, ինչ է կարծում ավականու ինստիտուտը հայաստանյան իրողությունների մեջ քաղաքների ղեկավարման համար արդյունավետ է։ Ընդհանրապես մեր թիմ համակարգը, տեղական ինքնակառավարման համակարգը վատը չի, եթե իրապես գործի, հա, այսինքն ավականին այն գերագույն մարմինն է, բարձրագույն մարմինն է, որը պետք է վերահսկի քաղաքապետի աշխատանքը, ինչը չի իրականացվել նախկինում, հա, մենք շատ հաճախ, այսինքն ես ուղղակի փաստ ասեմ, 99%-ով ընդունվել են բոլոր այն որոշումները, որոնք ներկայացվել է քաղաքապետանի կողմից և քաղաքապետի կողմից, որը այդպես չպետք է լիներ, որովհետև մենք ըստ էության չենք ունեցել նորմալ ավականի, մենք ունեցել նախկինում ավականիներ, շատ հաճախ եղել են այդպես մականունավոր դեմքեր, դա սկսած 2009-10-ից, հա, և իսկապես աշխատող, քաղաքի մասին մտահոգ, մասնագիտական խմբերի և մասնագիտացված որոշակի տարբեր ոլորտներում մասնագիտացված փորձագետների տեղ չի եղել ավականին, ավականին այդպես շատ ֆորմալ մարմիներ մինչալ, ես վստահ եմ և հույս ունեմ, որ այսուհետ այդպես չի լինելու։ Ավականին որպեսզի արդյունավետ լինի, այնտեղ նաև որոշակի ուժերի հարաբերակցություն կլինի։ Անպայման։ Վերջին հարցումների համաձայն, իսկապես իմ քայլը Դաշինքը կարծես առաջատարն է, բայց վստահ եմ, դուք էլ դեմ չեք լինի, որ այդտեղ ավականին ներկայացված լինի հնարավորինչափ շատ խմբակցությունների քանակություն, որպեսզի ձեր ասած մեխանիզմը աշխատի։ Բազմազանությունը մեզ համար միշտ գնահատվում է, և ընդհանրապես ես որպես քաղաքացիական հասարակության ներկայացուցիչ, որտեղ ես կուսակցական չեմ, ես կարծում եմ, որ անհրաժեշտություն է բազմազանությունը ցանկացած ոլորտում։ Այժմ անդրադառնանք ամենաարդիական խնդիրներից մեկին, լավ, ինչ իրավիճակում է այս աղբահանության ոլորտը Երևանում, դուք ինչ եք հասկանում այդ ամենից։ Ես հասկանում եմ, որ դա որոշակիորեն սաբոտաժ է, որովհետև մեկ շաբաթում կամ մեկ ամսում սանիտեկի ամբողջ շարժակազմը, մեքենաների եւ այլն չէր կարող շարքից դուրս գալ։ Բայց մյուս կողմից ես կարծում եմ, ընկերությունը վաղը ասուլիս է հրավիրել և տնօրենը պետք է խոսի և պարզաբանի։ Եվ հուսանք որոշակի պարզաբանում կտա, բայց պարզաբանումները ինձ համար քիչ են, որտեղ ես կարծում եմ, որ առաջին գործը, որ պետք է արվի, պետք է հասկանալ
ինչ պայմաններով եւ ինչ տենդերի եւ ինչ արդյունքներում է որ սանիտեկը շահել է այս մրցույթը, որովհետեւ այն նույն օրինակ 800 հոգու 800 աշխատակից ունենալով ինչպես էին պատկերացնում մակրություն եւ նո ասենք ձնամակրման աշխատանքներ իրականացնել հսկական Երևանում, հա, որովհետեւ Երևանը իսկապես բավական մեծ է եւ 800 աշխատակից։ Այն լիազորությունները եւ այն պայմանները, որոնք դրվել են սանիտեկի առաջ, ես չգիտեմ որոնք են հիմնականում դրանք եղել, այսինքն այդ բոլոր փաստաթղթերը մենք պետք է ի վերջո հստակ հասկանանք, արդյոք եղել են այլ լիազորություններ, որոնք սանիտեկը ի սկզբանե չի արել եւ չի արել ինչու, այսինքն սրանք հարցեր են, որ դեռ պետք է պարզաբանվեն, բայց մեր հիմնական հանձնառությունը, որ պետք է իրականացնենք, անշուշտ շատ արագ, հնարավորինս արագ նոր մրցույթներ եւ նոր օպերատորների ներգրավումն է, որովհետեւ այս ոլորտում նախ պետք է քաղաքապետարանը խիստ վերահսկողություն սահմանի, այսինքն այստեղ պետք է նաև այդ վերահսկողական մեխանիզմները բավական լուրջ դիտարկվի, թե ինչպես պետք է դա արվի եւ ինչ հիմնական սխեմաներով, բայց մյուս կողմից նաև պետք է այս դաշտում մրցակցություն լինի, որտեղ առանց մրցակցության, ըստ էության, մենք որևէ տեղ հաջողություն չենք կունենա։ Նախընտրելի է մի քանի օպերատորներ ունենա։ Անպայման նախընտրելի է եւ դա է լուծում ըստ էության, որովհետեւ սանիտեկը կաշխատեր նորմալ, եթե իր կողքը լիներ։ Իսկ մենք շատ պարզ օրինակ ենք միշտ ունեցել Beeline-ի նախկին անունը Armentel-ի, հա, Armentel-ի օրինակը, երբ միայնակ էր դաշտում եւ հիշում եք, թե SIM քարտերը ինչ արժեին, հենց մտավ մրցակից, այնտեղ եւ որակը բարձրացավ եւ գները իջան, այսինքն այստեղ իսկապես մրցակցության խնդիր ունենք, բայց քաղաքապետարանի դիտանկյունից պարզ հնարավորինս մեծացնել վերահսկողության մեխանիզմները։ Մինչ այժմ, մինչ այս պահն էլ Երևանում ամենարդիական խնդիրներից մեկը մտնում է ջրամատակարարումը, իհարկե հասկանում ենք, որ ջրամատակարարման եւ ջրահեռացման այդ գործառույթը իրականացնող ընկերությունը մեծ հաշվով Երևան քաղաքի վերահսկողության ներքո չէ, բայց ի վերջո ճիշտ է նաեւ վարչապետ Նիկոլ Փաշինյանը վերջերս անդրադառնալով համացանցում տարածված խոսակցություններին նշեց, որ այո, Ֆրանսիա իր այցի օրակարգում Վիոլա ջրին հարցը կարծես չկա եւ այնտեղ չի քննարկվելու։ Ինչ մենք կարող ենք ակնկալել, լավ, ի վերջո նաեւ ջրամատակարարման խնդրի ուղղությամբ քաղաքապետարանը ինչպես պետք է գործի։ Ջրամատակարարումը նկատի ունեք քաղաքացիներին տրվող ջուրը, որտեղ քաղաքապետարանը այստեղ որևէ գործառույթ չունի, բայց ջրահեռացման մասով ինչ որտեղ ունի, որովհետև ճանապարհների ասֆալտապատման սխալ իրականացված եւ սխալ նախագծված ականատեսենք լինում դրան հիմնականում ծմրանը եւ ջրհեղեղների ականատեսենք լինում, հա, այսինքն փոքր ջրհեղեղների եւ բարեբախտաբար շատ ավելի հորդանձրևներ չեն լինում, այլապես շատ ավելի լուրջ կլիներ։ Այս մասով կարծում եմ, տեսեք, մեր դիտանկյունը այսպիսին է եւ մեր հիմնական ուղենիշը լինելու է հետագայում քաղաքի ռազմավարական զարգացման շատ ավելի երկարաժամկետ հետազոտություն եւ բավական լուրջ հետազոտություն ունենալ, որի մեջ կմտնի նաեւ այս խնդիր, այսինքն դա պիտի լինի համապարփակ, որովհետեւ միտեղ ջրահեռացման խնդիր լուծելով կարող մի մյուս փողոցում դա ավելի լուրջ խնդրի առաջ կանգնեց, այսինքն դա սա քաղաք է ամեն բջիջներով միմյանց հետ կապված եւ բոլոր խնդիրները մեկ ռազմավարության մեջ պետք է դիտարկել, մեկ խնդիր, մեկ փողոց էստեղ վերանորոգել կամ մեկ էստագատա էստեղ դնել եւ փորձել մեկ ճանապարհային հոսքը նվազեցնել, բայց այդ ամբողջ հոսքի խնդիրը մյուսի վրա բեռնել, այսինքն էստեղ իսկապես համապարփակ եւ քաղաքը որպես մեկ ամբողջություն պետք է դիտարկվի եւ դրա համար մենք քաղաքաշինության կետերից առաջինը հենց դրել ենք այդ հետազոտությունը իրականացնել, դա բարդ է, դա բավական թանկ կարող է նստել, բայց դա մի բան է, որը հետագայում, այսինքն լինի որ կուսակցությունն է, լինի որ ուժն է, լինի իշխանության եւ քաղաքային իշխանության գլխին, դա լինելու է իր հիմնական ուղենիշը քաղաքի զարգացման։ Ինչպես օրինակ մենք ունենք նաեւ բնապահպանական եւ կանաչապատման մի ամբողջ հետազոտություն, քաղաքապետարանը իրականացրել է եւ բավական լուրջ եւ հիմնավոր հետազոտություն է Եվրամիության կարծեմ ֆինանսավորմամբ է իրականացրել, բայց ըստ էության դա որևէ կերպ մենք չտեսանք։ Իդեպ Տիկին Աբրամյանը իսկապես Երևանում Տարուն Մարգարյանի ղեկավարությամբ ավականին ընդունել է եւ այժմ էլ մի շարք կարեւորագույն ծրագրեր ընթացքի մեջ են կամ պետք է դրվեն գործածության մեջ, այդ թվում նաեւ տրանսպորտային նոր ցանցի ներդրման մասին է։ Դրանց ճակատագիրը ինչպիսի է։ Ամենալուրջ ցավալի հարցն եք ասում։
Այն 850 հազարանոց ծրագիրը, տեսեք, դրանք վճարվել են մեր բյուջեից, հա, մեր գրպանից, քաղաքացիներից գրպանից, եւ բնականաբար դա պետք է օգտագործվի, այսինքն դա չենք կարող ասել նախկին իշխանությունն է արել եւ դա չենք օգտագործելու բնականաբար, եւ դա բավական լուրջ փաստաթուղթ է եւ շատ լավ իրականացված, ի դեպ, այնպես չէ, որ ես չգիտեմ ինչքանով համարժեք է այն գումարի հետ, որը վճարվել է, եւ ես չգիտեմ որքանով իսկապես այդ գումարը վճարվել է, դա հարցի մեկ կողմն է, բայց այն փաստաթուղթը, որը առկա է, դա անշուշտ պետք է կիրառվի եւ օգտագործվի։ Վստահ չեմ, թե նոր ներդրողը, որը այն ուժը, որ կդառնա ի վերջո քաղաքի քաղաքային տնտեսության ղեկավար, ինչ ներդրողներ կլինեն։ Կարող է ներդրողը ուզենա ինքը իր հետազոտությունն անի, որովհետեւ այդ լուրջ ներդրումների մասին է խոսքը, հա, 200-250 մինչև միլիոն կարող է լինել, եւ եթե այս հետազոտությունը ուղևորահոսքի քանակի ծավալի եւ այլի մեջ գոնե 2% կամ 3% էլ սխալ լինի, իր ներդրումները բավական լուրջ կորուստներ կարող են ունենալ։ Այսինքն այստեղ ներդրողի նաև ցանկությունը կլինի, թե որքանով եւ որ չափով այս հետազոտությունը իր ներդրման հիմքում կարող է լինել, բայց վստահաբար մենք երբեք չենք սևացնելու այն աշխատանքը, ինչ իրականացվել է, այնինչ իրականացվել է եւ լավ է իրականացվել, միշտ գնահատելու ենք, բայց շատ բաներ կան, որ չեն իրականացվել եւ գիտենք դրա մասին։ Երևանի այս փողոցների տրանսպորտային ցածի գեր հագեցվածության խնդիրը կարծես 2 տասնամյակի արդեն դրան մենք ականատեսենք լինում, լավ, այդ խնդիրը ի վերջո կարող է լուծվել։ Այստեղ լուծումները շատ տարբեր կարող են լինել, եւ այստեղ միջալոց լուծման, որովհետեւ օրինակ այդտեղ սահմանափակումների լուծումներ կարող են լինել, որովհետեւ քաղաքը պարզապես չի կարող այսքան մեքենայով խոսք մայրուղիների փողոցների մասին։ Ես հիմա դա ասեմ, այսինքն այդ լուծումները կարող են լինել վճարովի, կարող է լինել եւ այլն, բայց այդ լուծումները մենք կորոշենք բոլորս, եւ մեր ծրագրի եւ պատահական չէ, որ մեր ծրագրի հենց առաջին կետով գրված է ուղիղ ժողովրդավարություն։ Այսինքն նման հարցերը մենք կդնենք հարակվեի, դա թող ժողովուրդը եւ քաղաքացիները, երևանցիները որոշեն, ինչպես այս ուղևորահոսքը նվազեցնել։ Գուցե իդեպ ես ավելի քան վստահ եմ, որ նորմալ տրանսպորտային համակարգ ունենալու դեպքում ինքնըստինքյան դրանք նվազելու են, որովհետեւ այսօր մարշրուտկաներից օգտվողները, նրանք ովքեր ի վիճակի են տաքսիով օգտվել, վստահաբար օգտվում են տաքսիներից, եւ դրա համար տաքսիների պահանջարկը շատ է։ Եթե լինի նորմալ տրանսպորտային համակարգ, տաքսիներից որակյալ արժանապատիվ տրանսպորտային համակարգ, բնականաբար տաքսիներից օգտվողները ավելի քիչ են լինելու, եւ շատ մարդիկ ուղղակի նաեւ իրենք չեն վարի, որովհետեւ դա հավելյալ պատասխանատվություն է, հավելյալ ծախս է եւ այլն եւ այլն։ Եթե Երևանցուն առաջարկեք որակյալ տրանսպորտ, բայց գնային, այսինքն գնային որոշակի փոփոխություն, Երևանցին դա կընդունի։ Տեսեք, նախ այն ծրագիրը, որ մենք նախատեսում ենք, չի ընդհանրում լուրջ փոփոխություն, հա, այսինքն միասնական տոմսերի համակարգը կարող է լինել մի քիչ ավելի թանկ, բայց դա կարող է շատ ավելի ձեռնտու լինել, որովհետև դու կարող գնում ես 1 ամսվա կամ 1 տարվա կտրվածքով, եւ դա ընդհանուր հաշվարկով շատ ավելի էժան կարող է լինել, բայց միշտ մնալու է 1 ուղությամբ տոմսի հնարավորությունը, որը միշտ լինելու է 100 դրամ, կարծում եմ։ Բայց մյուս կողմից 150 դրամի դեմ ընդվզողները միայն սոցիալական խնդիր չէին բարձրացնում, պարզապես ասում էին, որ այո, թող բարձրանա, բայց արդյոք մենք կունենանք արժանապատիվ եւ նորմալ տրանսպորտ։ Եվ ես կարծում եմ, որ անգամ կարող է համաձայնեն թանկացմանը, բայց սա էլ ասում եմ, բացարձակ մեր որոշելիքը չէ, եթե հասկանանք, որ ներդրողը այնուամենայնիվ բարձրացման է գնում, դա նորից կդրվի քվեարկության, կամ եթե ասենք առանձին հանրաքվեի չէ, բայց օնլայն քվեարկության անպայման կդրվի։ Ապագա Երևանը ինչպես եք տեսնում։ Զարգացած քաղաք, որտեղ պաշտպանվում են եւ լավագույնս պաշտպանվում են համակեցության կանոնները, եւ դա հենց այն սկզբունքներն են, որոնք դրված են մեր ծրագրից առաջև, հա, այսինքն ծրագրի հիմնակետերից առաջև դրված են այն սկզբունքները, որոնք եւ այն հիմնական տեսլականը, որ մենք պատկերացնում ենք արժանապատիվ քաղաքացու համար, արժանապատիվ հնարավորություններ, մարդու իրը, որտեղ հարգված են եւ մարդկանց իրավունքները, եւ քաղաքի նկատմամբ հանրային տարածքների, կանաչ տարածքների նկատմամբ հոգատարությունը եւ պաշտպանությունը, սրանք այն հիմնական սկզբունքներն են, նաեւ քաղաք, որը զարգանում է
նոր տեխնոլոգիաների ներդրումը, այսինքն մենք հիմա մեր քաղաքը Երևանը այսօր կարող եմ ասել 21-րդ դարի սկզբի տարբեր ինֆրաստրուկտուրաներ կան, որ 20-րդ դարի սկզբի տարբեր քաղաքներին են բնորոշ։ Այսինքն նաև այդ տեսլականը պետք է ունենանք։ Շնորհակալություն Տիգին Աբրահամյան, ես հիշեցնեմ հերոսների տողին, որ այս րոպեներին զրուցեցինք Երևանի ավականու, թեկնածու Իմքայել Դաշինքից Գայանե Աբրահամյանի հետ։